Մոսկվայում գործող միակ հայկական թանգարանում մշտապես ցուցադրվող համաշխարհային մշակույթի մաս կազմող Հովհաննես Այվազովսկու, Մարտիրոս Սարյանի, Գևորգ Պաշինջակյանի, Ժանսեմի կտավների կողքին այսուհետ կցուցադրվեն Երվանդ Քոչարի, Վահրամ Կավեշչյանի, Ռուդոլֆ Խաչատրյանի աշխատանքները։ Հունվարի 19-ին Մոսկվայի հայկական եկեղեցու Տապան թանգարանում տեղի ունեցավ հայ և ռուս նշանավոր նկարիչների լավագույն կտավների ցուցադրության հանդիսավոր բացումը։ Կարմիր ժապավենը կտրելու պատիվը վերապահված էր թեմակալ առաջնորդ Եզրաս Սրբազանին և 40 կտավի նվիրատու Էմիլ Սարգսյանին։ Այս օրը առանձնակի օր է, պատմական ու բացառիկ օր, որովհետև առաջին անգամ մեր Տապան թանգարանը մեր եկեղեցու ազգային բարերարից ստանում է այսպիսի մեծ հավաքածու մեծանուն տաղանդաշատ նկարիչների, հայ և օտար, ինչպիսիք են Երվանդ Քոչարը, 5 գործ, Ռուդոլֆ Խաչատրյանը 10-ից ավել, Անատոլի Զվերևը, այսինքն ամբողջ հավաքածուն կազմում է մոտ 40 ստեղծագործություններ մեծանուն տարբեր հեղինակների, նկարիչների և իր տեսակի մեջ կարող եմ ասել, որ հայրենիքից դուրս սա առանձնանում է որպես ազգային մշակութային կենտրոն Մոսկվա մայրաքաղաքում։ Կոլեկցիոներ Էմիլ Սարգսյանը հայ բանաստեղծ Արմենի որդին է, նուրբ և բացառիկ ճաշակով ընտրված, տարիներ շարունակ խնամքով հավաքագրված և պահված կտավները եկեղեցուն նվիրելու կոլեկցիոների այս որոշումը պատահական չէր։ Ձեր հետ շփվելուց հետո մենք բոլորս տեսանք, որ դուք մարդ եք, որ անհնար է ուզում դարձնել հնարավոր։ Ցուցադրության բացմանը ներկա էին հանրության տարբեր ոլորտների ներկայացուցիչներ, նկարիչներ, երաժիշտներ, գիտնականներ, մանկավարժներ, գործարարներ, որոնցից ամեն մեկն իր ներաշխարհին համահունչ գույնն ու երանգը, շտրիխն ու իմաստը գտավ բազմաժանր կտավներում։ Այստեղ ցուցադրված են Երվանդ Քոչարի փարիզյան և երևանյան տարիների աշխատանքները, Վահրամ Կավեշչյանի, Ռոբերտ Էլիբեկյանի, նշանավոր մուլտիպլիկատոր Վալենտին Պոտպոմոգովի, Ռուդոլֆ Խաչատրյանի կտավները։ Это очень, конечно, красивое представление картин. Սա իհարկե նկարների շատ գեղեցիկ ցուցադրություն է, որը հավաքագրել է մեր հրաշալի համերգրացի հիանալի ընկեր Էմիլ Սարգսյանը։ Հաճելի է, որ այստեղ մենք կարող ենք դիտել այս եզակի կտավները։ Հավաքածուն առանձնանում է ընտրության բարձրաճաշակությամբ, ինչով աչքի ընկնում հենց ինքը, կոլեկցիոները, և շատ ուրախ ենք, որ բոլոր այցելուները և մեր ընկերները, նաև Ռուսաստանում ու Մոսկվայում բնակվող հայերը հնարավորություն ունեն վայելելու այս անընդգրկելի արվեստը։ Громадным искусством. Այսօր ցնցվեցի տեսնելով Քոչարի ստեղծագործությունները, արդեն 4 կտավ կա այստեղ։ Ոգևորված եմ, որ մեր մշակույթը ներկայացնում ենք Մոսկվայում և օտար ազգի ներկայացուցիչները, ռուսները և մնացած մարդիկ կարող են գալ և հիանալ մեր ստեղծագործություններով, մեր գանձերով։ 30 տարի առաջ որպես բնորդուհի, այսօր արդեն այցելու դիտորդ Եկատերինա Սեմյոնովնան իրեն պատկերող կտավն է դիտում։ Ժամանակին հենց ինքն է բնորդել Ռուդոլֆ Խաչատրյանի համար, մասնավոր հավաքածուից թանգարան տեղափոխված այս կտավը որպես վարպետի լավագույն աշխատանքներից մեկը այսուհետ կցուցադրվի միայն Տապան թանգարանում։ Ես կարծում եմ, որ այս ամենը հավաքվել է հոգով և նա նվիրաբերել այս ամենը սրտանց։ Բարձր գնահատելով Էմիլ Սարգսյանի մատուցած ծառայությունը հայ եկեղեցուն և հավատավոր ժողովրդին, Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի սրբատար կոնդակով բարերարն արժանացավ եկեղեցու բարձրագույն պարգևի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ իշխանանշանի։ Պարգևատրման արարողությունից հետո Եզրաս Սրբազան նորնության խոսք ասաց, մեկ անգամ ևս անդրադառնալով բարերարի հոգևոր և մշակութային գործունեությանը գովարժան վաստակին։ Ռոշիբորնա Լյաննա Չիչակյան, Ալվարդ Նազարյան, եկեղեցական կյանք։